Covid-ի ժամանակ, երբ որ հնարավորություն չկար այլ երկրներ գնալու, մեծ հոսք եղավ դեպի մարզեր, փոխադարձ այցելություններ էին լինում, այդ միտումը պահպանվեց, արդյոք կարողանում ենք պահել այդ տեմպը։ Դե իհարկե այն ժամանակ, որ COVID կար, մենք չինք կարող նաև ճամփորդենք երկրից դուրս, և դրա պատճառով շատերը կարողացին բացահայտեն հենց մեր Հայաստանը, որ դա շատ կարևոր է։ Շարունակվում է նույն տեմպը, օրինակ եթե համեմատում ենք 22 թվականը 21-ին, մենք արդեն նորից ունեցել ենք 20% աճ մեր ներքին զբոսաշրջան կապված։ Եվ դա մենք շարունակելու ենք նաև գովազդենք, մենք ունենք նոր webcam նույնպես, որ ցույց ենք տալի ավելի Հայաստանի ամենայուրահատուկ տեղերը, որ մեր զբոսաշրջիկները կարող են այցելեն, եւ նաեւ մեր հենց հայերը Հայաստանում, եւ բոլորին կաջալերեմ, որ ուսումնասիրեն եւ նաեւ ճամփորդեն Հայաստանում, որտեղ մենք ունենք շատ գեղեցիկ վայրեր մեր մարզերում։ Իսկ ձեր վիճակագրությունը կամ ձեր փորձը ինչ է ցույց տալիս մեր հայրենակիցներին Հայաստանում ավելի շատ ինչ տիպի product-ն է դուր գալիս կամ որոնք են առավել պահանջված վայրերը միգուցե տեսարժան։ Մենք այս պահին ունենք 4 հստակ ուղություններ՝ մշակույթը, խոհանոց գինին և արկածային ու բնությունը, և մենք բոլորին քաջալերում ենք, որ այդ բոլոր 4 ուղություններով հետաքրքրվեն, որտեղ դուք եք լավ գիտեք, մարզից մարզ շատ է փոփոխվում ամեն ինչը, թե մշակույթի կապված, թե խոհանոցի կապված, թե բնությունը, և ամեն մեր մարզելուն կարծեմ մենք ունենք մի հատ գոհար, որ կարող ենք գտնել անպայման։ Իսկ product-ի diversification-ը տեսնում եք, օրինակ տարեց տարի նորություններ, ավելի լավ փաթեթավորմամբ ներկայացնելու այդ առաջարկները։ Իհարկե, մենք տուրիզմի կոմիտեում նաև այս տարի առաջին անգամվա համար աջակցում ենք նոր product-ների ստեղծման կապված, և արդեն ունենք 8 հատ հաղթող, և կարծեմ մի 2 հատ էլ շուտով կունենանք, և մինչև տարվա վերջը մենք աջակցելու ենք 10 հատ նոր բիզնեսների, որ ստեղծելու են 10 հատ նոր տուր product-ներ հենց Հայաստանում, որ դա շատ կարևոր է։ Մենք գիտենք, որ թե մեր դրսի զբոսաշրջիկները, որ գալիս են նաև ներքինը, պետք է մենք կարողանանք իրանց հետաքրքիր փաթեթներով կամ experience-ներով իրանց հետաքրքրենք, որ